իրադարձություն ների քրոնիկան է եթերում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Երուսաղեմի պատրիարք Թեոֆիլ III-ի եւ Խորդանանի ուղափար եկեղեցու արքեպիսկոպոս Քրիստոֆեր Ատալայի հետ։ Կառավարության ղեկավարը շնորհակալություն է հայտնել Երուսաղեմի պատրիարքին եւ Խորդանանի ուղափար եկեղեցու արքեպիսկոպոսին Փրկչի մկրտության վայրի Խորդանան գետի մոտ Վրաստանին հողերը փոխանցելու գործում ունեցած ավանդի համար եւ ընդգծել Վրաստանին հողերի փոխանցման կարեւորությունը։ Ի պատիվ կառավարության ղեկավարի Երուսաղեմի պատրիարքի եւ Խորդանանի ուղափար եկեղեցու արքեպիսկոպոսի անունից տրվել էին տրիկ, որին մասնակցել է նաև նորին գերազանցություն արքայազն Ղազին։ Ղարիբաշվիլին մասնակցել է Խորդանան գետի մոտ հողատարածք ստանալու պաշտոնական արարողությանը։ Տարածքում, ինչպես գիտենք, նախատեսվում է կառուցել վրացական մշակութային կենտրոն։ Այսօր պատմական օր է, քանի որ պաշտոնապես ստացան հողատարածքը, որտեղ կառուցվելու է Վրաստանի մշակույթի կենտրոնը։ Սա երևի երազանք է բոլոր վրացիների համար, քանի որ վրացիները 300 տարի անց վերադառնում են Սուրբ Երկիր, նշել է վարչապետը։ Ղարիբաշվիլի նախաձեռնությամբ նաև բացվել է հուշաքար իր և Վրաստանի կաթողիկոս Պատրիարք Իլիա II-ի ստորագրություններով։ Thank you very much.